Երևանի մամուլի ակումբի գնահատմամբ խորհրդարանական ընտրություններին նախորդած քարոզ արշավի լուսաբանումը հիմնականում հավասարակշռված է եղել 5-րդ ընկերությունների կենտրոնի երկիր մեդիայի հանրայինի Արմենիայի եւ Շանթի մշտադիտարկումը ցույց է տվել, որ ամենաշատ անդրադարձներն այնուհանդերձ եղել են հանրապետական կուսակցության ու ծառուկյան դաշինքի մասին։ Եթե եթերաժամանակը հնարավորինս հավասար է բաշխվել, չի նշանակում, որ բովանդակային խնդիրներ չեն եղել, ասում է Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանը։ Նրա խոսքով 2012-13 թվականների ընտրությունների համեմատ աճել է ոչ թե զոհ հրապարակումների թիվը։ Տագնապալի բան մենք արձանագրեցինք, այդ տոկոսը բարձրացել է ու հասել է 6.5%-ին, որը մենք վաղուց չունեինք։ Այդպիսի թվեր մենք ունեինք 2007-2008 թվականներին, դրանից հետո չունեինք, եւ դա որոշ անհանգստություն է պատճառում, որտեւ եթե մենք միջինը նայում ենք եւ համեմատում ենք նաեւ այլ երկրներում համապատասխան ուսումնասիրություններին, նորմալը համարում եմ ինչեւ 5. Եթե 5-ից անցնում է, դա նշանակում է, որ պայքարը ավելի նյարդային է եւ այդ նյարդայնացումը արտացոլվում է նաեւ հերարցակվող լրատվամիջոցներով։ Ըստ մամուլի ակումբի նախագահի քարոզ արշավի ընթացքում ընտրողն այդպես էլ ակտիվ բանավեճերի ականատես չեղավ, չնայած այս բանավեճերն ինչ-որ առումով ժողովրդավարության ցուցիչ են։ Բորիս Նավասարդյանի կարծիքով, եթե թեկնածուները կամավոր չեն ուզում դա անել, ապա պարտադրման մեխանիզմներ են անհրաժեշտ։ Խոսքը բոլոր մասնակցող կուսակցությունների, դաշինքների, առաջին համարների կամ երկրորդ տարբերակը դուք հիշում եք առաջարկությամբ, վարչապետների, թեկնածուների մակարդակով բոլոր 9-ի միաժամանակ։ Դա ընդունված ավանդույթ է պրակտիկայի միջազգային, և կարծում եմ, որ իրոք, եթե դա չի կայանում կամավոր եղանակով, դա պետք է գոնե մեկ անգամ օրենսդրությամբ սահմանել և այդ ավանդույթը ամրագրել Հայաստանում։ Մշտադիտարկման ընթացքում Էթիկայի 34 խախտում է հայտնաբերվել ամենատարածված խախտումների թվում, նույն տեսանյութի օգտագործումն է տարբեր հեռուստաընկերությունների կողմից եւ քարոզ արշավին երեխաների ներգրավումը։ Կարծում եմ, այս անգամ այն ավելի ինտենսիվ էր, քան նախորդ ընտրությունների ժամանակ։ Երեխաները ծաղիկներ են նվիրվում, պաստառներ են պահում, համբյուրվում են, չգիտեմ, գրկվում են եւ այլն։ Այսինքն դա ակնհայտ էթիկայի խախտում է բոլոր միջազգային կանոններով, UNICEF-ի եւ այլն եւ այլն։ Երեխաներին նախընտրական պայքարում օգտագործել չի կարելի, թեև կուսակցությունները կարող են ասել իրենց կամքով են եկել, բայց մենք հասկանում ենք, որ դեպքերի մեծ մասում դա կազմակերպված է լինում։ Մամուլի ակումբի նախագահի խոսքով, իրենք հատկապես հեռուստաընկերությունների աշխատանքին են հետևել, քանի որ չնայած նորագույն տեխնոլոգիաների արագ տարածմանը, սոցիոլոգիական հարցումները ցույց են տալիս, որ Հայաստանի քաղաքացիների համար լրատվության հիմնական աղբյուրը շարունակում է մնալ հեռուստատեսությունը։